Պարոն Հարությունյան ասաց, եք խնդրե ինչ է հայտնի դատական նիստին մանրամասներից։ Շատ մանրամասների հաշվի առնելով նախաքննական գաղտնիքները չեմ կարող անդրադառնալ, բայց կանդրադառնամ նրան, որ Գնեչի կողմից կալանքը երկարաձգելու միջնորդության բոլոր փաստարկները միանշանակ կարող ենք արձանագրել, որ անհիմն էին, որևէ հիմք չկա կալանքը երկարաձգելու, ի սկզբանե հիմք չէր եղել կալանքի, որևէ հիմք այս պահին նշված փաստարկներից համոզիչ չէր, մեր կողմից բոլոր փաստարկներին հակադարձումներ եղավ, կարծում եմ շատ հիմնավոր և փաստերով, որ արձանագրվեց, որ չկա այլևս, ոչ մեն չի եղել, այլ այլևս ընդհանրապես չկա հիմք կալանքի երկարաձգման, սկզբում ասացի, որ հույս ունեմ, ինչպես միշտ, հույս միշտ լինում է, անկեղծ ասած դատական կալանքի նիստից հետո հույսս ավելի շատացավ, որովհետև գիտեք ոնց, համոզելով ավելի համոզվեցի, որ բոլոր փաստարկները համոզիչ էին, հետևաբար բավականին հույս ունեմ, չնայած ներկա այն բիրտ ճնշումներին, որը իրականացվում է հատկապես ԲԴԽ-ի կողմից դատավորների նկատմամբ, նախադեպերը, որ ունենք աշխատանք կործած դատավորների պարագայում, ընդդիմադիր գործի նկատմամբ ոչ իշխանահաճոյ որոշում կայացրած դատավորների ընդհուպ միջև կալանքը, աշխատանքի կորցնելը, այդ բոլոր ճնշումները հաշվի առնելով ցավոք անկախ ինձնից հույսս մի քիչ պակասում է, բայց համենայն դեպս իրավունքի տեսանկյունից վստահաբար կարող եմ կրկին անգամ արձանագրել, չկա հիմք կալանքը երկարաձգելու, և հուսով եմ, որ արդարադատությունը կհաղթի։ Պարոն Հարությունյան, Գերասիմ Վարդանյանին արդյոք խոսքի հնարավորություն տրվեց և առհասարակ ինչպես ներ նրա տրամադրությունը։ Այո, միանշանակ Գերասիմ Վարդանյանին պարզը խոսքի հնարավորություն տվեց, արձագանքելու հնարավորություն տվեց, իր անհամաձայնությունը հայտնելու հնարավորություն տվեց, ինչպես միշտ մարտական էր, ինչպես միշտ տրամադրված էր հաջորդիվ ազգանավեր պայքարի, գիտակցում էր, որ սա այն ճնշումները որտեղից են գալի, պատրաստ է ինքը իր հոգեպես և ֆիզիկապես, ինչպես ինքն է միշտ արձանագրում և փաստում շարունակել մնալ անազատության մեջ, հանուն իր գաղափարի, կարևորը, որ նորից եմ կրկնում, մարտական էր և շատ պինդ։ Եվ որոշումը երբ կհրապարակվի դատական։ Վաղը ժամը երկուսին։ Ես եմ շտեմ։